Այսօր մի այնպիսի վիճակ է, որ կարծես թե ամենայն դպս առայժմ ընդդիմությունը խաղում է իշխանության պատադրված կանոններով, նկատի ունեմ, այսինքն այն ընտրական օրենսգիրքը, որը անմիջապես անցկացվեց ապրիլյան ընտրություններից հետո, ռեյտինգայինները ստիպված են, նաև իրանց ստիպում են նաև մասնակցել ընտրություններին, և եթե ընտրությունները չլինեն քաղաքական, իսկ ընտրությունները միայն մի դեպքում կարող են լինել քաղաքական, եթե մեծ դաշինքներ լինեն, մնացած դեպքերում ասենք մենք ասենք ենթադրենք մասնակցեն կամ որևէ մեկը մասնակցի կամ մի հատ փոքր դաշինք մասնակցի, ասենք գնա 7%, 10% հավաքի, ասի ես իմ ձեռները պահեցի, դե ժողովուրդը մեզ ես քան տվեց, ինչ անեմ, բայց ժողովուրդը ինչի չի տալիս, ժողովուրդը այդ ժողովուրդը, որ ասում հրաշալի ժողովուրդը 10 անգամ ավելի լավն է, քան ստե քաղաքական ուժերը, որտեղ ժողովուրդը միշտ երբ որ պետք է եղել կանգնել է, հասկանում եք, այսօր խնդիրը հետևյալն է, մենք պիտի ամեն ինչ անենք, որ լինենք արժանի մեր ժողովրդին։ Ժողովրդի որևէ քաղաքական իրավունք, բարոյական իրավունք չունի մեղադրելու։ Մի տարբերակ կա, կրկնում եմ, որ գնալ միասնական, ընդ որում այստեղ շատ կարևոր դերակատարություն կարող է ունենալ Գագիկ Ծառուկյանի վերադարձը քաղաքականություն, որովհետև եթե մենք ուշադիր նայում ենք, վերելուցում ենք, ասենք 15 թվականից մինչև այսօր, ապա 15 թվականի փետրվարի 12-ից առաջ Հայաստանում կար ուժեղ ընդդիմություն, Հայաստանում իշխանությունները համենայն դեպս քաշվում էին այդ ընդդիմությունից, իշխանությունները հետին պլան էին մղել սահմանադրական փոփոխությունները, ժողովուրդը պատրաստ էր կանգնել ընդդիմության կողքին, իսկ ինչ կատարվեց, երբ որ Ծառուկյանը հեռացավ քաղաքականությունից, ըստ էության մենք տանում ենք ընդդիմությունը պարակտվեց, ես այն ժամանակ այդ թեմայով շատ եմ խոսել, երևի միակը, որ ասենք շարունակել է այդ թեման, որ կոչ անելով ընդդիմությանը նորից նորացման միավորումը պահել և շարունակել այն, այսպես ասած, խնդիրների լուծմանը ուղղված քայլերը, որոնք համաժողովրդական շարժման առանցքում դրված էին, եթե ասենք լուրջ դաշինքներ չի լինում, իսկ այդ դաշինքների կայացմանը լուրջ նպաստել կարող է Գագիկ Ծառուկյանը, ապա լուրջ գնալու է ցնցումների և ասում եմ Հայաստանում ասում կարող է նաև արյուն թափվի։ Ընդ որում ինքը ինչով է տարբերվել բոլոր քաղաքական գործիչներից, որ իրեն հաջողվել է իրար կողքի նստացնել տարբեր ժամանակներ իրար հետ լուրջ հակասություններ ունեցող ուժերին, և այսօր պատահական չի իր դերը, իր այսպես ասած ֆունկցիան ոչ մեկ իր վրա չի կարող ու վերցնել։ Ես ասենք բոլորը Հայաստանը փոքր է, մենք գիտենք ասենք այդ բանակցությունների մասին, մենք էլ ասենք ինչ որ տարբեր ուժերի հետ բանակցել ենք, բայց միշտ կրկնում եմ, այն մարդու կարիքն է զգացվում, որը պիտի վերկանգնի, որը պիտի կարողանա համախմբել բոլորի բանակցությունների մեջ ենք, ուղղակի ես ասում եմ ունեմ բնավորություն, որ ասեմ, տեսեք, SSS ուժերի հետ, բավական են լուրջ ուժերի հետ բանակցությունների մեջ ենք, մենք էլ ենք փորձում ենք նպաստել, որ մեծ դաշինքները կայանան, առաջիկայում ավելի կհստակեցվի, բայց պակասումա կրկնում եմ այն մարդու ներկայությունը, որը կարող է այդ դաշինքների, այսպես ասած, քավորը դառնալ, այն իմաստով, որ կարողանալ մեծ դաշինք ստեղծել։ Բայց բանակցությունները գնում են հակասություններ, ասենք փոքր հարցերի հետ կապված, ուղղակի ես քանի որ առայժմ ըստ էության արդյունք չկա, ես չեմ ուզենա, որ ասենք, հետո ես հետագայում ասենք գնահատականը կտամ, կասեմ մի դաշինքը նախ կամ կասեմ հրաշալիա որ եղավ, կամ էլ կասեմ ինչի չեղավ և ով էր մեղավոր, որ չեղավ դաշինք։